Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Հաագայի միջազգային դատարանը փետրվարի 22-ին հրապարակել է Լաչինի Միջանցքի արգելափակման թեմայով Հայաստանի հայցի հիման վրա տեղի ունեցած քննության վճիռը։ Դատարանը Հայաստանն դեմ Ադրբեջանի ներկայացված հայցով որոշել է, որ Ադրբեջանը պարտավոր է մինչ գործով վերջնական որոշման կայացումը կոնվենցիայով իր ստանձնած պարտավորությունների համաձայն ձեռնարկել իրենից կախված բոլոր միջոցները, որպեսզի ապահովի անձանց տրանսպորտային միջոցների և բեռների անխափան տեղաշարժը Լաչինի Միջանցքով երկու ուղություններով։ Այս եւ այլ Մաների շուրջ ավելի մանրամասն կզրուցենք ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչ Արզումանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Բայց փաստացի ստացվում է, որ մի կողմից դատարանը անում է կարևոր եզրահանգում, Ադրբեջանը պարտավոր է ապահովել ճանապարհը բացումը, բայց մյուս կողմից առայժմ դեռևս ազատում է գազամատակարարման եւ նաեւ ըստ էության էներգետիկ մատակարարման համար պատասխանատվությունից։ Եվ ինչ է ստացվում, եթե Ադրբեջանը, ինչպես եւ նախորդ դեպքում մի դի որոշման պարագայում չգնա պարզապես Լաչինի Միջանցքի բացմանը, ինչ է սա փոխում։ Դա մի քիչ առաջ է շարժվում, ու պետք է հասել, որ մի փոքր, բայց նվաճում ունի։ Փոքր չի, սկզբանը դա լավ վաճում է, դատական համակարգի կողմից առաջ անգամ ընդունում եք հայկական տարբերակ, դա լավ մոտեցում է, դատական որոշումը, հետո կկոնվերտացվի քաղաքական ուրիշ որոշումների, ուղղակի դատական համակարգը անուղղակի է աշխատում, դրա համար պետք է մի քիչ աշխատել, շարունակել եւ մեկ ունենք հնարավորություններ։ Այո, գազի եւ էներգետիկան տարանջատվել է, Երևանը այնտեղ ապացուցել ավելի դժվար է, դա դինի երկրորդական հաջորդ քայլեր, որը վրա պիտի աշխատի հայկական կողմը։ Ինձ համար հիմնական այն է, որ իմ կարծիքով հիմա հայկական դիվանագիտությունը եւ պետությունը պիտի փորձի կապիտալիզացնել այն նվաճումը, որի մեջ բավականին մեծ դեր է խաղացել հայկական հասարակությունը, հայկական սփյուռքը։ Այս նորից հասարակությունը նոր խաղաղթը քարտերա տալիս հայկական պետականության ձևավորի ուրիշ մոտեցում եւ ձևավորի ուրիշ քաղաքականություն։ Դա իհարկե լավ քայլ է առաջ։ Ինչ կնի հետագայում, դուք խոսում եք արդեն վաղը չնյուսորվա մասին։ Ոնց պիտի ձևավորենք, ոնց պիտի անենք։ Իմ կարծիքով հիմա պետք է փորձել կապիտալիզացնել այն նվաճումը, որ այսօր ունենք։ Հայկական ռազմավարական հորիզոնները այնքան քաշ են, այնքան ժամանակը քիչ է եւ վիճակը այնքան շուտ է փոխվում, որ մենք պետք է աշխատենք այսօր եւ վաղը, երկար աշխատելու հնարավորություն չունենք։ Ինչ պիտի անի հայկական պետությունը, եթե Ադրբեջանը չբացի, ասենք ամաս քիչ Հայաստանի Հանրապետությունը այսօր հնարավորություն ունի դիմի մակին, ազգային անվտանգության խորհրդին, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանը չեն կատարում վերասպարտականությունները եւ խնդրի ձևավորել ուրիշ մեթոդներ։ ՄԱԿ-ը այսօր անվտանգության խորհրդը արդեն հնարավորություն ունենով հիմնվելով միջազգային դատարանի որոշման վրա ընդունել ուրիշ որոշումներ, եւ միջանցքը, ասենք, անցնում է ոչ թե ռուսական ռազմական ներկայության վերահսկողության տակ, բայց միջազգային, եւ այլ եւ այլ։ Արդեն կարելի է ենթադրել, մենք ստանում ենք հնարավորություններ, որը երեք չեն եղել, եւ դա պետք է օգտագործեն։ Եկեք այսօր օգտագործենք, հետո կմտածենք մնացած քայլերի մասին։ Անշուշտ սա հայկական թղթապանակի տեսանկյունից կարևոր հաղթանակ էր, ամենևին մենք սա չենք թերագնատում, որովհետև իրավական, ոչ միայն իրավական առումով, այլ նաև քաղաքական դիվանագիտական փաստարկների մեր բազան է սրանով ավելան։ Հա, այս պետք հասկանալ, որ դատական համակարգում է որոշումը, բայց դատական համակարգից հասած քո նվաճումները պիտի չակետներում կոնվերտացնես դիվանագիտական եւ քաղաքական ոլորտ։ Այդ որոշումը եղել է դատական համակարգում, այնտեղից դու ուղղակի չես կարող օգտագործես թո քաղաքականության մեջ կամ դիվանագիտության մեջ, բայց այդ ներուժը, այդ հնարավորությունը քեզ համար ասո ստեղծվել է։ Իմ կարծիքով դա մեծ հաջողություն է հայկական հայ ժողովրդի համար։ Անդրադառնանք Հայաստանի Ռուսաստանի դեսպան Կոպերկինի հարցազրույցին եւ այնտեղ հնչած մտքերին, նա նշել էր, որ հավաքական արևմուտքը փորձում է Հարավային Կովկասում ստեղծել նոր հարթակ Ռուսաստանի դեմ աշխարհաքաղաքական դիմակայության համար, նոր միջոցներ է փորձում ստեղծել։ Անդրադարձել էր նաեւ Սյունիքի, այսպես ասած, Չարաբաստիկ Զանգեզուրի միջանցքին, նշել էր, որ երբևէ դա էքստերիտորիալ միջանցք չի ենթադրում։ Ինձ համար բավականին դժվար է գոհար այդ ռուսական դիվանագիտության քայլերը եւ հայտարարությունները
analizanel, e verlucel, e porțel, hascanel, incenirea cu zumasațelnele. Uite, eu am să le zun, motețum, gânahata canere, lărib cătărvațe nirea canuțenit. Păi, pe scala nu uite textov, mezi asumen, textov, chezi asumen, dar voște asumen, are mult că vaguț, e necaiațațe, harava în Covcasum, are mult că unii așa, ca așa, ele sunt tare, harul tare unii, este voșmi, noruțiun, bancica, bai după pastoi, n-a sumes, hai, tarum, este rapara coren, e bați sparnalicnei să încet să nu mai asta ni dem. Copurkină, Valodină, Mnațațnere. Eu gnata ca în tal numai în varchi, bă, ca în dujvara. Eu te știu, mi-ați vonțe rusa asta ne divana ghetriciun, eu pa om mi-ați al nagneri de mare mutchi, Mnațați ierkâne de tu ați ca nu mă zic, uache, rusa asta ne divana ghetriciun, vocina asem și ghite minciunem, voce adecvată e că trăvața era ca în simiți. Megadrela are mutchi, vor duce, se poate razmă, Ucraina, eu, Ivail, Ivail. Ait fonii vrea porțel, bațatrel, copurkină, Hoschei din Cochis și stați. Vă rog, hai ca în petaca noțiune, de managetnere, pe HVA Arnem, Rusa Stană, Ansele, Uri, Evra Paracoren, Sparnalic Nerin. Inciuia Ansel, Moțiunere, Imașcica, Imcațico, Mutațel, Porțel, Hascanal. O rachie, pite mătați, ce zucațnele mai simt, pite mătați, că efectele ca îngrăsnele mai simt, pite mătați. Vote Porțel, Hascanal, Inciuia, intenția nu, An Hascanalia, e pe ce dramații horanal. O rachie, pite constatați, vor Rusa Stană, Ansele, Baț, Raparea Coroieni, Sparnalicnerii, aia asta ni. Ai vercin bați la paraca în sparna licnerii mechit masin hoseng, vora vă stabareți șarchine de asfum, ef, sera vera berel, mic pet chemetați în vorca unic ce zucați neg. Rusa asta ne-a ajuns în arta chingurții în afară de regal Mihail Galuzine, în șeler vor, hai asta nu-mi evra miuțean ca cația că n-ar cheluțean țaval pe lumea sim Bruxelles voroșuma, ăsta ca așa ca canienta textul, ef, cine pastum, Andercov ca sum iria ca în caiuneați mana, ne-a în șeler, vorov hetef, ci ca consensus de la vera berel, hai Ստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Կարող ենք ենթադրել, որ սա նաեւ բաց սպառնալիքի առայն, որ չեն բացառվում սա դրանքներ, հաշվի առնելով թե Հայաստանում ներքին շարասյունը, 5-րդ շարասյունը, թե ադրբեջանական կողմը, ինչը կփորձեն դրանով չզոհացնել ԵՄ քաղաքացիական առաքելությունը։ Հա, պարզ է, որովհետեւ 2020 թվականին Ռուսաստանը եւ Թուրքիան ձևավորեցին անվտանգության ճարտարապետություն հարուստային հարավի համար, հետո հրավիրեցին Իրանին, որ երեք գումարած երկ պլատֆորմն է կառուցում եւ այլ եւ այլ, բայց հիմնականում Ռուսաստանը եւ Թուրքիան ձևավորեցին ճարտարապետության անվտանգության։ Եվ այդ ճարտարապետությունը ակ մտածում է, որ ամեն ինչ հասված են, Հայաստանի հարցերը շագետներում լուծված են, Արցախի հարցը լուծված է եւ տարածաշրջանում պիտի լինի այս համակարգը, բայց պարզվեց 2023 թվականին, որ դա չի պատասխանում իրականության եւ Ռուսաստանի կողմը հրատարակում է, հայրապարակորեն ասում է, որ դա չի պատասխանում այլ մուտքը խոսում է շահերի մասին եւ պատրաստում է պաշտպանել իր շահերը, բայց Կոպուրկինը եւ անվտանգության փոխնախարարը մոռանում է, որ ասենք Իրանն էլ չի համաձայն ռուս-թուրքական համաձայնության եւ Իրանը նույն ձեւի ասեց, որ լուծումները, որը պարտադրվում է փոփոխությունների սահմաններին, անընդունելի է։ Տեսս բավականին հասկանալի է եւ պարզ երևույթ է, Ռուսաստանը Թուրքիան ուզում էին լուծում ռազմավարական դաշնքի մեջ, այդ լուծումը չստացվեց եւ Ռուսաստանի կողմը բողոքում է, որ Հայաստանը դուրս է գալիս իրանց տրամաբանությունից, դա նորմալ է։ Ուղղակի Թուրքիան այսօր զբաղված է ուրիշ հարցերով եւ ռուս-թուրքական դաշինքը այսօր այնքան ուժեղ չի, ինչքան եղել է 2020 թվականին։ Ուկրաինական պատերազմը Ռուսաստանի համար, Ռուսաստանի ներուժը ի ազդեցությունը նվաճել է Թուրքիան հասկանալի վերջի երկրաշարժից հետո, նույն ձևի անհասկանալի վիճակում է։ Դրա համար Հայաստանի համար ավաղականին մեծ հնարավորություն է բացվում փորձել կառուցել ուրիշ ուժային կենտրոնների հետ ուրիշ համակարգ անվտանգային, որտեղ Հայաստանի շահերը ավելի պաշտպանված կլինեն։ Եվ այդ համակարգը անշուշտ կլինի դեմ ռուս-թուրքականին։ Այդտեղ բոլորը նորմալ է, ոչ մի խնդրի չկա։ Մենք Իրանը նորից խոսում է Թեհրանում անցկացնել առաջարկում 3 գումարած 3 ձևը։ Հա, հետո ուրիշ պատմություն է։ Ռուսաստանի եւ Թուրքիայի ներուժի նվազումը Հարավային Կովկասում բերում է շակետներով ինչ որ վակուումի վիճակին, Ռուսաստանը դուրս է գալիս։ Իրանը փորձում է դրանով լցնել։ Իրանը հզորանալով փորձում է լրացնել այդ վակուումը։ Այդ վակուումը պիտի լրացնեն կամ Իրանը, կամ Արևմուտքը, Չիրակ, կամ շակետներով Չինաստանը, ուրիշ ազգային կենտրոնները պիտի փորձեն լրացնել այն Ռուսաստանը, Թուրքիան հեռանում է, պիտի մեկը գա։
Եվ Իրանը փորձում է խաղարկել այդ խաղը եւ այդ 3 գումարած 3-ի մեջ ինքը դառնա հիմնական խաղացողը եւ Թուրքիան Ռուսաստանը վիճակի չեն խաղալ։ Բայց չեմ կարծում, որ Իրանը կկարողանա նման խաղ, նման դեր վերցնի իրան վրա, որովհետեւ Իրանն էլ ասպարնալիքի տակ, Իրանն ունի խնդիրներ եւ այս ստեղծող վիճակում հիմնական խաղացողը, որը կարող է մտնի ավելի հստակ մտնի տարածաշրջան, դա արևմուտքն է եւ արևմուտքը քայլը արել է։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, որ դա ոչ թե եկել են Հայաստանին փրկեն, դա փրկության խնդիր չի, պրոբլեմ չի։ Ուղղակի ինչ որ մի ժամանակ Հայաստանի ազգային շահերը եւ արևմուտքի ուժային կենտրոնների շահերը համընկել են, դա ոչ թե Հայաստանի օգնությունը, այդ շահերի համընկնել։ Բայց հնարավորությունների պատուհանի մասին։ Պետք չի մտածել, որ մի կանոնից 100 տարի հնարավորություն ունենք, հիմա մեր եղբայրական եվրոպացիները կփրկեն մեզ, ոնց ռուսները եղբայրները 200 տարի փրկել են։ Նման կատեգորիայից պիտի հեռու մնանք, մենք պետք է հասկանանք, որ դա հիմնեք ազգային շահերի վրա եւ հաշվարկեք պրագմատիկ, որ այսօր մեր շահերը համընկել են արևմուտքի հետ, համընկել են ինչ որտեղ Իրանի հետ, համընկել են մերձավոր արևելքի հետ, համընկել են Հնդկաստանի հետ։ Եվ դու պիտի օգտագործես, որ հզորանաս եւ ունենաս նոր դաշինքներ։ Դες ոչ թե մտածես փրկության մասին, ոչ թե մտածես եւ աշխատես հույսերով, բայց պրագմատիկ ելնելով քո ազգային շահերից, քո ազգային շահերից ելնելով դու հիմա պիտի ամրապնդես քո կապերը Եվրոպայի հետ, Միացյալ Նահանգների հետ, Հնդկաստանի հետ, Իրանի հետ, Եգիպտոսի հետ, Միջազգային Արաբական Եգիպտոսի նախագահներ առաջարկել հարթակներ կանալ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման։ Բոլորը պատրաստ են, դու պիտի դա սկսես օգտագործել։ Դուս պետք է աշխատել եւ աշխատել այն ուժային կենտրոնների հետ, որոնց հետ դու կարող ես կառուցել կառուցողական հարաբերություններ եւ մոռանաս չակետներով մնացած ուղությունների մասին։ Ադրբեջանի հետ խոսալ հիմա իմաստ չկա, ինքը չի փոխելու իր մտածումը, Ռուսաստանի հետ խոսել իմաստ չկա, Ռուսաստանը չի փոխելու իր մտածումը եւ ոչ ադեկվատ է այսօր պատերազմի վիճակում, ուղղակի չես հասկանում ինչ կարող սպասես, բայց լավ բան չի սպասում, Թուրքիան ու ձևի ոչ մի նոր բան չես կարող սպասես եւ Թուրքիան ու ձևի կանգնած է անկայունության եզրի վրա, դրա համար դրած վրա ժամանակ եւ էներգիա չես ծախսում, ծախսում ես էներգիա այն խաղացողների հետ, որը կարող են քեզ օգնել եւ որը կարող է մտնել տարածաշրջան։ Թուրքիան, Ռուսաստանը թուլանում են, դուրս են գալիս, Իրանը չի կարող երևի մտնել, մնացածները պատրաստ են քեզ օգնել, քո դիվանագիտությունը, քո ոչ այնքան մեծ ներուժը, որ այսօր ունես, ուղղի է դուղության վրա։ Մի մտածի Ռուսաստանի վրա, մի կոմենտացի, այդքան մեծ ուշադրություն մի դարձի իրաց հայտարարությունների վրա, գլխով արա կամ ասի ոչ, բայց հիմնական աշխատանքը, հիմնական ներուժը դրի։ Իսկ ցես այդպես արվում է այսօր, կարծես թե տպավորությունը, որ իշխանություններից չեն արձագանքում Ռուսաստանից միջած հայտարարություններին։ Չեմ կարող ասել, որովհետև ես հիմա իշխանության մեջ չեմ։ Զուտ մամուլի ես չեմ հասնում Հայաստանի մամուլն այեմ, ներեցեք, ես մի քիչ փորձում եմ միջազգային այդ մեր հնարավորությունների մասին մտածել եւ հասնում եմ փեսվոր ռազմական վիճակը, որ Ուկրաինային բանում հասնում, ես ուղղակի հայկական մամուլը չեմ հասնում եւ կուզենայի, որ հայկական դիվանագիտությունը այդ ուղղությամբ գնա, այն փոքր ներուժը, որ այսօր մենք ունենք, ուղղենք Եվրոպայի, Հնդկաստանի, Մերձավոր Արևելքի, Իրանի վրա։ Ռուսաստանի Կոպուրկին ասեց, հա, ասեց, այդքան ժամանակ էներգիա ծախսել եւ այլ եւ այլ, եթե այդքան ուժեղանաս, համարձակվես, կանչում ես դեսպանին եւ հստակ ասում ես, որ քո նվարկը չի համապատասխանում հայկական շահերին եւ այլ եւ այլ, եթե ուզում ես, եթե պատրաստ ես մանկային, եթե չէ, թող խոսան, դու քո ճանապարհով գնա։ Քո ճանապարհները ուրիշ տեղ են։ Հյուսիսային ճանապարհը մոտիկա 10-ակ տարիներ մի 2-3 սերունդ հաստատ փակված են։ Էականորեն այդ լարվածությունը թույլատրեց նաև Թուրքիան տեղ ունեցած երկրաշարժում եւ փաստացի Ադրբեջանը առանց իր թիկունքի մնաց ու տեսակետ կա, ընդ որում նաեւ կուլիսային այսպիսի խոսակցություններ, որ Մյունխենում Ադրբեջանը համաձայնեց թե պանելային քննարկմանը, թե Բլինքենի հետ հանդիպմանը, բացառապես այն բանից հետո, որ Թուրքիայի այդ թուլացումը տեղի ունեցավ, Թուրքիան ստիպված էր գնալ դեպի արևմուտք, Միացյալ Նահանգներ, եւ այդտեղից է ճնշում եկել։ Բայց պետք է մի քիչ ճշտում կլարացեմ, գոհար, ոչ թե Թուրքիա ազդեցությունը, բայց ռուս-թուրքական դաշինքի ազդեցությունն է նվազել
Հայաստանի դեմ աշխատում են ոչ թե միայն Թուրքիան, ոչ թե միայն Ռուսաստանը, բայց ռուս-թուրքական դաշինքը։ Եվ երբ Ռուսաստանը թուլանում է, Թուրքիան վերցնում է իր անվրաց ծանրությունը այդ խաղի մեջ։ Բայց հիմա Թուրքիան անսպասելիորեն թուլացել է, եւ այդ խաղը, կազմակերպված համակարգային խաղը թուլացել է եւ խնդիրներ է առաջացել։ Եւ հասկանալի է, որ Իլհամ Ալիևը եւ Ադրբեջանը այդքան իրանց այնպես պահում են, որովհետեւ ոչ թե Ադրբեջանի ներուժն է հնարավորություն տալիս, բայց որ մեջքին չակետերում կազմած է ռուս-թուրքական դաշինքը։ Ադրբեջանը եւ Ալիևը ընդամենը գործիք է ռուս-թուրքական աշխարհակահաղաղական կենտրոնների խաղի մեջ։ Ադրբեջանի պետականությունը Իլհամ Ալիևը գործիք է, որով Ռուսաստանը եւ Թուրքիան թելադրում են Հայաստանի եւ Արավային Կովկասին իրանց կամքը։ Բայց ստեղծվել է մի վիճակ, եւ Ռուսաստանը եւ Թուրքիան ինչ-որ ժամանակում պարալիզացված են, եւ Իլհամ Ալիևը անսպասելիորեն իրան համար գտնվեց լրիվ ուրիշ վիճակում, եւ դու կանգնացես մեծ սպառնալիքների առջեւ, տարածաշրջանային սպառնալիքների առջեւ, բայց այն ուժային կենտրոնները, որը քեզ հնարավորություն են տալիս խաղալ, այդ խաղալը արդեն չի ստացվում։ Իսկ այդ պարագայում չի ստացվում, որ Լաչինը դարձավ թակարդ, որտեղ ինքը բոլորին այլ աշխարհակահաղաղական պայմաններում էր ձևավորվել Լաչինի բլոկադը, իսկ հիմա Ադրբեջանը մնացել է մենակ իր Լաչինի թակարդում։ Լաչինը Բերձորի Միջանսկը կառուցում էր որպես գործիք շանտաժի Հայաստանի դեմ Զանգեզորի Միջանսկը բացելու համար Ռուսաստանի եւ Թուրքիայի կողմից։ Փաստորեն դա գործիքներից մեկն է, շանտաժի ենթարկել հայ ժողովրդին եւ թակարդի մեջ մտնել մեզ, բայց վիճակը, կոնտեքստները փոխվեց եւ փաստորեն այդ գործիքը դարձավ թակարդ նրանց համար, ով ստեղծել են այդ գործիքը, եւ ինչի որ մենք սկսել ենք խոսել, երբ այդ հասկացողությունը ձևավորվել է ոչ թե միայն ուժ աշխարհակահաղաղական ասպարեզում, եւ բացի դրանից արդեն ձևավորում է դատական համակարգում, ավելի բարձր համակարգում է, ըստ դատական համակարգ ավելի բարձր է, քան թե քաղաքական կամ աշխարհակահաղաղական։ Դա մի նմուշներից մեկն է, սիմպտոմներից մեկն է, որ եւ Ադրբեջանի չակետներում փոքր խաղը, որը ռուս-թուրքական տարածաշրջանային խաղի մի էլեմենտն է, տարն է, այդ խաղը նույն ձևի մնացել է տենց կախված վիճակում, եւ այդ վիճակում հայկական դիվանագիտությունը պետք է դառնա ավելի ագրեսիվ։ Եթե մինչեւ հիմա մենք եղել ենք պաշտպանողական դիրքերի վրա եւ փորձում ենք պաշտպանվել, 2020 թվականի ուղղակի փակվել ենք եւ դիմանում ենք, հետո ոտի է կանգնել, ուշքերը չի եկած, հիմա կամաց-կամաց գալիս է այն պահը, երբ պիտի արդեն հարձակվես։ Իսկ այդ հարձակողական դիվանագիտության մեջ ինչ դեր նշանակություն պետք է ունենա Արցախը, Արցախի իշխանությունները եւ այսօր ինչ է կատարվում Արցախում ըստ ձեզ։ Իհարկե Արցախը պիտի լինի մի մաս, որովհետեւ հայկական իշխանությունը, չգիտեմ ինչու, բավականին երկար ժամանակ, մոտավորապես 2 տարի մտածում էր, որ ինքը կարողանա Արցախի հարցը տարանջատի մնացած հայկական հարցերից եւ լուծի առանձին, то есть Արցախի հարցը ձևավորում են որպես առանձին հարց, որի մասին կարելի է չմտածել կամ մտածել ուրիշ մեթոդների մասին եւ այլ եւ այլ, բայց 2023 թվականին արդեն հասկանալի է, որ Արցախի հարցը դու չես կարող տարանջատել հայկական բոլոր հարցերից, որ Արցախի հարցը դա արմի Հայաստանի անվտանգության համակարգի եւ անվտանգության համակարգի եւ մի տարն է, էլեմենտն է, որը չես կարող տարանջատես։ Արցախը, Սյունիքը, մնացածները հասկացել է, ինչ հույս ունեմ, որ ի վերջական հասկացել հայկական իշխանությունը, որ Արցախը փոքում ասնա։ Դրա համար Արցախի խնդիրները նույն ձևի այնտեղ էլ այդ խաղի մի տարներ կառուցված, այդ խաղերը բոլորը փլուզվել են, այն բոլոր կառուցվածքները, բոլոր մեթոդները, բոլոր խաղերը, ներքին խաղերը, որը ձևավորված են, բոլորը կախվել են, որովհետև այդ խաղերը կախված են Ռուսաստանի հետ, կախված են Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, եւ հիմա այն ուժերը, քաղաքական ուժերը Արցախում, որը չակետներում ստորագրել են համագործակցության տակ Ալիևի հետ, Պուտինի հետ, ձևավորելով Արցախի ուրիշ ապագա, որը հայկական չէ արդեն, իրանք են գտնվել ինչ որ ուրիշ վիճակում, եւ հիմա պարալիչի վիճակում եմ, եւ այդ վիճակում իմ կարծիքով նորից Հայաստանը պետք է հասկանա, որ այն դերը մեծանում է, երբ խոսում եք ագրեսիվ քաղաքականության մասին, Հայաստանը, Երևանի դիվանագիտությունը նորից պետք է վերցնի Արցախի հարցը որպես իր հիմնական հարցերից մեկը, եւ սկսի ձևավորել, չթողնի ոդ պարալիզական վիճակը, որը կա Ստեփանակերտում, լրացնեն ուրիշները։ Վերջի հայտարարությունները Հայաստանի դիվանագիտության ԱԳՆ-ի կողմից ոնց որ հույս են տալիս, որ այդ ուղղությամբ գնում են, որտեղ Արցախի հարցը նորից բարձրացնում են, նորից այդ հարցի մասին խոսում են, այդ արդեն լավ նմուշ է, բայց նմուշներից պետք է անցնել ավելի կտրուկ քայլերից։ Մենք նորից պիտի վերցնենք Արցախի հարցը որպես հայկական հարց։ Վերադառնանք Ռուսաստանին, Վլադիմիր Պուտինի վերջին այս ելույթին։
Ներքին Ռուսաստանը դադարեցնում է իր մասնակցությունը ռազմավարական հարձակողական սպառազինության մեջ պայմանագրին, հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Ստեյության դերևի միակ նոր բանն էր, որ ասաց, որովհետև այն ամենաճարում ինչ նա ասել էր, մենք այդ թեզերը տարիներ շարունակ հատկապես վերջին շրջանում լսել ենք։ Սրա կարևորությունը նշանակությունը, որովհետև եթե ես չեմ սխալվում, դադարեցնել մասնակցություն չկա, կարող ես դու դուրս գալ այդ պայմանագրից, բայց սառեցնել մինչև ապա ըստ պայմանագրի կետերի նման բան չկա։ Ha, երկրորդն է հետաքի, դրանից սկսեք որտեղ հեշտ է վերցանում, Պուտինը մեղադրեց արևմուտքի պատերազմ սկսելու մեջ։ Դուք եք այդ ոչ ադեկվատություն, որի մասին մենք խոսել ենք մի քիչ արդյոք, դա այնպես դժվար է վերաբերվել, բայց միջուկային զենքի խնդիրը դա այդ պայմանագիրը վաղուց էր ստորագրած և դուրս գալը այդտեղից այդ ավելի շուտ սիմվոլիկ բնույթ է ստանում։ Դուր չի գալ, դադարեցնում է, մինչև դրան չավելանան նաև Ֆրանսիայի և մնացած միջուկային տերությունների վերահսկողությունը։ Ավելի հետաքրքիր է, այստեղ ցավոք սկսեցի, ռազմավարական միջուկային զենքը այսօր ավելի մեծ դեր է խաղում ոչ թե Ֆրանսիան, Վերաբրիտանիան, բայց Չինաստանը, այս անցած 30 տարվա ընթացքում փաստորեն Չինաստանը թրիչք կատարեց, և եթե մինչև այդ երկու մեծ երկրներ Միացյալ Նահանգների և Ռուսաստանը ունեին հազարավոր նման տիպի ձենքեր, այսօր Չինաստանն էլ է մեծացել։ Եթե Ֆրանսիան, Վերաբրիտանիան ճակետներում մնացել են փոքր, մտածում են իրանց մասին, բայց Չինաստանը կտրուկ փոխել է իր մտածումը։ Բայց կավտանք, որ Չինաստանը կարող է զենք մատակարարել Ռուսաստանին։ Չէ, բացի դրանից ստացվում է նոր պայմանագիրը պիտի ստորագրեն առնվազն 3 հոգի։ Ռուսաստանը, Չինաստանը և Միացյալ Նահանգները։ Եթե Չինաստանը չի մտնում այդ պայմանավորությունների մեջ, այդ պայմանավորությունը արդեն իմաստ չունի, բայց մինչև այսօր Չինաստանը հրաժարվում էր միանալ։ Բայց հակասական ազդակներն այսօր Չինաստանից գալիս։ Նույն ժամանակ տեսնում ենք Միացյալ Նահանգների զգուշացնող հայտարարությունները Չինաստանից։ Այդ Չինաստանը զգուշացնում է, խոսում ենք միջուկային զենքի մասին։ Միջուկային զենքի նոյ պայմանագիր պիտի լինի։ Հինը ցարը պատերազմի և հետ սովետական ժամանակներում կնքված պայմանագիր։ Բայց ըստ ինձ լրանում է։ Ըստ էության դա վերջին պայմանագիրն է, որ գործում է։ Պայմանագիրն է, և այդ պայմանագիրը պիտի վերանայվի։ Դրաման այդ Ռուսաստանի կողմից դա սիմվոլիկ ժեստ է։ Իսկ հասարակ դա չի նշանակում վերանայում ամբողջ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 կարևոր անդամների։ Չէ, չեմ կարծում, մինչև դրա չեք հասել, հիմա ուղղակի կկանգնի այն խնդիրը, որ միջուկային զենքի նոր պայմանագիր պիտի լինի, ռազմավարական այդ պայմանագիրը, բայց ես գիտեմ, մինչև այսօր Չինաստանը հրաժարվում էր մտնելուն խոսակցությունների մեջ, ուղղակի ստացվում է, որ վիճակը, եթե ասում եք միջուկային անվտանգության խնդիրները, աշխարհը դմտում է ավելի վտանգավոր մի տարածաշրջան, բայց միջուկային հարաբերությունները և աշխարհաքաղաքական հարաբերությունները փարկացու իրենից մի քիչ դիստանցված են։ Այլ որ աշխարհ ունի խնդիրների միջուկային անվտանգության հետ, այսօր չի նշանակում, որ այդ տրենդը դարձել է նաև աշխարհաքաղաքական։ Աշխարհաքաղաքական ոլորտում կարող է դեղարանան իր հետ պայմանավորվեն։ Այստեղ ինձ ավելի վտանգավոր է թվում այն, որ կան փոքր նմուշներ դեր, որ Չինաստանը կարող է սկսի Ռուսաստանի օնքնել ոչ նաև զենքով։ Այդ կարող է փոխի արդեն աշխարհաքաղաքական ասպարեզում հարաբերությունը։ Եվ ուկրաինական պատերազմը։ Եվ ուկրաինական պատերազմը կդառնա ավելի լայն, ավելի մեծ պատերազմ, ոչ թե եվրոպական թատերադեմի պատերազմ, բայց արդեն գլոբալ։ Այդ ավելի վտանգավոր է, քան թե միջուկայինը, որը նորից են կրկնում, միջուկային հարաբերությունները պիտի փոխվեին, ոնց պիտի փոխվեն անհասկանալի է, դրա համար Պուտինի ելույթը դառնում է ինչ-որ սիմվոլիկ հայտարություններ, որը իրական պրոցեսների հետ կապված են, բայց շատ շնչին և տենց ոչ ուղղակի, պետք չէ դա մեզ լուրջ ընդունել Պուտինի հայտարարությունները։ Հիմա աշխարհի և Հայաստանի համար ավելի կարևոր են Բայդենի հայտարարությունները, Մակրոնի հայտարարությունները, Սիզիպենի հայտարարությունները, քան թե Պուտինը։ Պուտինը այսօր դառնում է Սիզիպենի փոքր եղբայրը։ Մնում է Սիզիպենը չհայտարարի, որ ուզում է օգնել Ռուսաստանին և զենք մատակարարել։ Շնորհակալություն, պարոն Արզումանյան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցեցինք ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին վերատվականի եթերին։